շատ տարօրինակ են համընկնումները, առաջի հավաքից 4 օր առաջ Հայաստանի կառավարությունը օրենքի փոփոխության նախագիծ է բերում, որով Արցախի ակտիվները պիտի այն չգրանցված նույն ներդրումային հիմնադրամը, նույն գյուղ հիմնադրամը, այն իրավաբանական այդպես ակտիվները, որոնք թեկուզ այստեղ գրավի դիմաց ինչ որ գումար են վերցրել, հա, ես տնտեսագետները շատ ավելի լավ գիտեն, քան ես, բայց այսքանով որքանով որ ես գիտեմ, դա արդեն մեծ, բավականին մեծ միլիարդների մասին է խոսքը, եւ թույլ չեն տվել գրանցել Հայաստանում հենց իշխանությունները։ Հիմա այդ օրենքի փոփոխությամբ այդ ակտիվները անցնում են Հայաստանի իշխանությունների տնօրինմանը։ Եվ դրանից 4 օր հետո առաջի բողոքի ակցիան է տեղի ունենում, հա, եւ շատ հանգիստ արդեն ստացվում է, որ Արցախի իշխանությունները որևէ բան էլ այդ ուղղությամբ անել չեն կարող։ Նույնիսկ պահանջել արդեն ստացվում է, որ չեն կարող որևէ բան։ Միգուցե սա նաև ուշադրությունը շեղելու համար էր այն իրականությունից, որը հիմա տեղի է ունենում, հա, այդ առումով։ Մեկը դա, ես ամեն դեպքում կուզեի, որ հենց իրենք այդ հարցի պատասխանը այնտեղ գտնվողներից կամ այդ կազմակերպիչներից տային, արդյոք սա ուղղորդված չէ, որովհետև շատ-շատ արցախցիների մոտ կա այդ հարցը, որովհետև այնտեղ շատ-շատ մարդիկ, ովքեր գտնվում էին, ուղիղ բարեկամական կապեր ունեն այստեղ Հայաստանի իշխանության ներկայացուցիչների հետ, ընկերական կապեր ունեն այդ ներկայացուցիչների հետ, այնպիսի մարդկանց հետ, որոնք ուղիղ մեղադրվում են Արցախը հանձնման մեջ։